Հարգելի գործընկերներ, եւս մի կարևոր հարց մարզային այցերի հետ կապված, ցավով պիտի արձանագրեմ, որ հանրապետության բոլոր մարզերում ըստ էության շատ մեծ բողոքներ կան էլեկտրաէներգիայի մատակարման որակի հետ կապված։ Դրանից բողոքում են Երևանում, դրանից բողոքում են մշակույթի ոլորտում, դրանից բողոքում են սպորտի ոլորտում, դրանից բողոքում են գյուղատնտեսության ոլորտում։ Եվ այն, որ մենք ժամանակին կառավարության նիստի ընթացքում հոսանքի անջատում ունենանք, պետք է բոլորիս համար ահազանգ լիներ, որ ինչ-որ մի բան այդտեղ այնպես չի։ Ես ակնկալում եմ, իհարկե արդեն հանձնարարել եմ, առաջիկայում պետք է այն մոտ խորհրդակցություն լինի, եւ ես ակնկալում եմ նախ բացատրություններ, թե ինչու այդպես, եւ երկրորդը մեզ պետք է հստակ ծրագիր, թե ինչպես ենք մենք այդ հարցը լուծելու, ու լուծելու շատ արագ, որովհետև իմ ընկալմամբ պրոբլեմը գնալով խորանում է։ Այսինքն մենք կարող ենք ասել շատ լավ 1-2 կկարգավորվի, բայց իմ կարծիքով մենք հիմա գնում ենք հակառակ ուղղությամբ։ Մենք հիմա գնում ենք պրոբլեմի խորացման ուղղությամբ, եւ իհարկե այստեղ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովից եւ նախարարությունից ես հստակ ծրագիր եմ ակնկալում, թե ինչպես ենք մենք հնարավորինս արագ այս խնդիրը լուծելու։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։